ոչ մի բառ այն մասին, որ լարված է Հանրապետությունում։ Հայաստանի կառավարության Ադրբեջանի հետ սկսած սահմանազատումը թշնամուն տավուշ է բերել։ Բողոքի ալիքը սահմանամերձ համայնքներում վերաճել է անգամ դասադուլների։ Մի հատ հետաքրքիր վարժություն է ուզում անել Հայաստանի վարչապետը, որն է Հանրապետության, այդ թվում տավուշի դպրոցականների միջին գնահատականը։ Վերլուծություններ անելու հիմք էլ կարող ատալ, թե միջինում այսօր ինչ նշանակեցինք և օրինաչափություններ կներեք իհարկե տենց բան մտքերի համար, ասենք նոր տարուց առաջ գնահատականները լավանում են թե վատանում են։ Շատ ուսուցիչներ աշակերտներին բարձր գնահատելը լավություն են համարում, անհանգստանում է վարչապետը, հանգստացնում է նրան ԿԳՄՍ նախարարը, ամեն բան իրենց վերահսկողության տակ է։ Եվ նաև մենք ունենք մոնիտորինգի մեխանիզմներ ըստ թեմաների։ Ու քանի որ ամեն բան վերահսկողության տակ է, տավուշում կշարունակեն փորձարկել հանրակրթության նոր չափորոշիչները։ Ըստ այդ չափորոշիչների, տարական դպրոցի աշակերտները գնահատական չեն ստանում։ 4-րդ դասարանի քննությունները հանել ենք ընդհանրապես։ Ամբողջությամբ վերանայում են 9-րդ դասարանի քննությունները, այնպես են վերանայում, որ հայոց գրականությունն ու պատմությունը քննասենյակում մեկ առարկա են դառնում։ Եվ երեխաները կհանձնեն գրականության և պատմության համատեղ էսե։ Ինչպես թե համատեղ էսե։ Գրականությունը պատմությունը ընդհանրություններ ունեն, բայց գրական բոլոր գործերը չէ, որ պատմական իրադարձությունների ճիշտ վերարտադրությունն են, նկատում են մասնագետները, ավելացնում, գործադիրի որոշումները սարսուռ են առաջացնում, հատկապես Փաշինյանի հայտարարությունների ֆոնին։ Ուզում ես չլնես հին, ուզում ես լնես թազա։ Հայաստանը պատմականի ու իրականի բաժանող գործադիրը ծրագրել է, տավուշյան կրթական փորձարկումները կհասնեն Հանրապետության բոլոր դպրոցներ։ Բուհական ընդունելության քննությունները պատմություն կդառնան, դպրոցական գնահատականները հիմք կլինեն ընդունելության համար։ Մտավախություններն ամեն տեղ են, եկեք տնից դուրս չգանք, որովհետև հիմա ես ձեզ կարամ այնքան սցենարներ ներկայացնեմ, թե ինչ կարա տեղի ունենա։ Պետք է առաջ գնալ, հանձնարարում է Փաշինյանն իր կաբինետին, հանձնարարում է անել անգամ վտանգավորը։ Մեր բոլոր պրոբլեմները նրա մասին են, որ մենք ասել ենք լավ, եկեք չանենք, որովհետև վտանգավորը։ Արփի Սուրքեսյան, Հայլուր։